Պարոն վարչապետ, ես TRIPP-ի հետ կապված եմ մի հարց ուզում տալ։ Մշտապես ասվել է, որ երբ սկսվի արդեն աշխատանքները, ըստ էության հավանական է, որ առաջինը կսկսվի երկաթուղուց։ Հիմա ուզում եմ իմանալ, սա է մնում օրակարգում, որ առաջինը երկաթուղին է լինելու եւ երկաթուղու ենթակառուցվածքները, որ արդեն պատրաստ լինեն, դրանք կառավարվելու է հայ-ամերիկյան ընկերության կողմից, թե ռուսական ընկերությունն է կառավարելու, որը նաև ընդհանուր կառավարումն է Հայաստանում իրականացնում երկաթուղային ցանցի։ Որտեղ նկատի ունեք։ TRIPP-ի հատվածի։ TRIPP-ի հատվածը իհարկե TRIPP ընկերությունն է կառավարելու, այդտեղ ընդհանրապես երկրորդ կարծիք չի եղել ու չկա։ Իսկ միանալը ընդհանուր երկաթուղային ցանցի հետ ինքը միանալու է եւ աշխատանք ընդհանուր է։ Բնականաբար միանալու է եւ մնացած երկաթուղային ցանցի հետ կապված մեր դիրքորոշման մասին ես ասել եմ եւ մեր դիրքորոշումը շարունակում է մնալ դա։ Այո։ Այնտեղ ինչ-որ նորություն կա, թե իրավիճակը նույնն է։ Նորություն չկա։ Կա աշխատանք։ Հավանիր տեսանյութը և բաժանորդագրվիր՝ նորությունները բաց չթողնելու համար։